Ինչ էր տեղի ունենում բարոկոյի ժամանակ զուգահեռաբար արվեստի աշխարհում, մի մեծ շարժում էր ծնունդարել արվեստում, և դա արվեստի գեղագիտական շատ հզոր տեսակ դարձավ, դա կլասիցիզմն է։ Կլասիցիզմը սկիզբ է առնում 17-րդ դարից մինչև 19-րդ դար տևում է այն, որը վերջում իհարկե անվանակոչվեց նեոկլասիցիզմ։ Կլասիցիզմի հիմքում դրված են ուրեմն ռացիոնալիզմի գաղափարները։ Կլասիցիզմը ձևավորվել է Դեկարտի փիլիսոփայական գաղափարներին զուգահեռ, նույն ժամանակ և նույնպիսի գաղափարներ կրել է Դեկարտը։ Կլասիցիզմի ռացիոնալիզմը նախ և առաջ կապված է նոր կենսակերպի հետ, և այդ նորը, ամենանորաձևը, մոդայիկը, կրկին անգամ որպես մոդել վերցնում էր անտիկ աշխարհը և հին Հռոմը։ Առողջ կենսակերպ, ներդաշնակություն, հերոսականություն, կլասիցիզմը ոճային իմաստով ավելի ելնում էր Ռաֆայելի արվեստից, և Ռաֆայելի Աթենքյան դպրոց որմնանկարը, որը Վատիկանի պատերից մեկին է պատկերված, կարծես թե իդեալական արտահայտություններ առաջի, կլասիցիստական նախատիպներ արվեստագետների համար։ Վերածննդի խոշորագույն տեսաբանը Լեոն Բատիստա Ալբերտին նույնպես դրում է այնպիսի գաղափարներ, որոնք հիմնավորում են այդ նորաստեղծ սկզբունքները, և ոգևորությունը ավելի է մեծանում Ռաֆայելի արվեստի հանդեպ, դեպ Ռաֆայելի մեջ տեսնում են այդ գաղափարների և անտիկ արվեստի նոր մարմնավորումը։ Իտալիայում քաղաքներից մեկը, Բոլոնիան, հանդիսացավ ակադեմիայի ստեղծման բնորանը, և ուրեմն կլասիցիզմը ինչ որ առումով ի սկզբանե կախում ուներ ակադեմիայից։ Դա համար նեոկլասիցիզմը, այդ վերջի շրջանը կլասիցիզմի, կրկին ակադեմիային է միանում, սկսվում է ակադեմիզմից, վերջանում է ակադեմիզմով։ Կարաչի եղբայրները, որոնք հիմնադրեցին իտալական ակադեմիան, գրեթե նույն բաներն էին խոսում. Անտիկ արվեստ, Ռաֆայել, Միքելանջելո, նմանակում բարձր նմուշների, բնության ուսումնասիրություն, ներդաշնակություն, բայց նրանք շատ էին մտահոգված այդ սիստեմավորմամբ, և ասենք օժտվածությունը նրանց համար երկրորդ բանն էր։ Նրանք չէին հասկանում, ինչպես կարելի է ծնվել մեծ արվեստագետ, նրանք ուզում էին ստեղծել սիստեմ, որը կարող էր դաստիարակել ուրեմն պրոֆեսիոնալների։ Մի բան, որը անում է ակադեմիան։ Ակադեմիան այնպիսի հստակ կանոններ ունի, որ եթե ուսանողը կարողանում է այդ էտապներով անցնել, վերջում նա տիրապետում է բոլոր կանոններին, բոլոր տեխնիկաներին, և գաղափարապես և տեխնիկապես նա արդեն կրողն է այդ ակադեմիայի։ Կլասիցիստների համար մի քիչ անհետաքրքիր էր թվում այդ խիստ կանոնիկ վիճակը, նրանք բացի այդ կանոնները և նորմերը փնտրում էին նաև ոգեղենություն, մի բան, որը անբացատրելի է։ Հաճախ իհարկե փորձում էին գտնել այդ բացատրությունները անտիկ փիլիսոփաների մոտ։ Նիկոլա Պուսենը, այն նկարիչներ, արվեստագետը, որը կարողացավ գտնել կլասիցիզմի բանաձևը, համենայն դեպս կլասիցիստ արվեստագետները բոլոր փորձում էին ելնել Նիկոլա Պուսենի արվեստից, որովհետև եթե վերածննդի դարաշրջանում նմուշը նրանց համար Ռաֆայելն էր, ապա նոր Ռաֆայելը նրանց համար դարձավ Նիկոլա Պուսենը։ Նիկոլա Պուսենը մեկնում է Իտալիա, Ֆրանսիայից, որովհետև նպատակ ուներ չափագրելու արձանները հունական, ուսումնասիրելու արվեստը և Հռոմի և վերածննդի տարբեր շրջանների,
որ կարողանար ուրեմն իմի բերել, ստեղծելով այդ նոր գաղափարների ամենաօրինակելի նմուշները. Հենց կլասիցիզմ բառը նշանակում է օրինակ, օրինակելի նմուշ, նմուշային, հա? Դա համար նա պիտի այդ նմուշները ստեղծեր, ինչքանով որքանով էր դա արված, դեռ հայտնի չէ, պետք էր ուրեմն գնալ առաջ, պետք էր դա բերել բանաձևի։ Եվ իհարկե Նիկոլա Փուսենին դա հաջողվում է։ Նիկոլա Փուսենի շնորհիվ ֆրանսիական կլասիցիզմը կարողացավ հաստատել անհատականության կարևորությունը և նրա անկախությունը նույնիսկ եկեղեցու ազդեցությունից և կրոնից, փորձեց մոտենալ մարդու կարևորման խնդրին։ Եվ պիտի իհարկե գար հաջորդ շրջանը կլասիցիզմի, որը պիտի կամ ապացուցեր այն ակունքների ճշմարտությունը, որից նրանք գալիս էին, կամ կապեր նոր քաղաքական և պատմական իրավիճակների հետ, որպիսի այդ հերոսականությունը կյանքում վերգտներ։ Ուրեմն հետաքրքիր շրջան է ինձ համար ավելի նեոկլասիցիզմը, երբ որ արդեն պեղեցին Պոմպեոսը, ավերակները Պոմպեոսի, հայտնաբերվեցին նմուշներ, կրկին նմուշ բառն եմ օգտագործում, որտեղ կլասիկա բառն է, օրինակ նմուշ, իսկական անտիկ նկարչություն, գեղանկարչություն, ներկերով արված, կոմպոզիցիաներ, դիմանկարներ և այլն, շատ բաներ չկային, և այդ ամենը փորձում էին գերածնդի վարպետները ռոմական քանդակների միջոցով և այլ և այլ վերստեղծեին, բայց մեկ էլ հրաշքին նման մի բան, հովիտակից այդ ամենը դուրս է գալիս, և զարմանալիորեն կապը Ռաֆայելի հետ վերահաստատվում է, տեսնում են, որ Ռաֆայելը իսկապես շատ ճիշտ է զգացել այդ դարաշրջանը, նաև ուսումնասիրում են տեխնիկան, մի քիչ դեկորատիվ ինչ-որ բաներ են մտնում պատկերման մեջ, ավելի մոնումենտալ է դառնում, Վինկելմանի հայտնագործությունները կապված անտիկ աշխարհի հետ նոր ոգեշնչում էին էլի առաջացնում, հատկապես նրա մտքերը կիսող նկարիչ Անտոն Ռաֆայել Մենկսի կողմից։ Անտոն Ռաֆայել Մենկսը այդ նորաստեղծ կլասիցիզմի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկն էր։ Պետք է գար մեկը, ով կլիներ նոր շրջանի Ռաֆայելը, նոր շրջանի Նիկոլա Փուսենը։ Այդ մարդը եղավ Ժակ Լուի Դավիթը։ Ժակ Լուի Դավիթը իսկապես հերոսական կերպար է, նա ոգևորված էր հեղափոխության գաղափարներով, ակտիվորեն մասնակցել է հեղափոխական շարժմանը, 1792 թվականին ընտրվել է ազգային կոնվենտի դեպուտատ, Ռոբեսպիերի և Մարատի հետ քվյարկել է Լյուդովիկոս 16-րդի մահապատժի օգտին։ Նա նաև շատ ոգեշնչված էր Նապոլեոնով և հետագայում դարձավ Նապոլեոնի գլխավոր նկարիչը, շատ կտավներ ունի պատկերող Նապոլեոնի, ինձ թվում է Լուի Դավիթը կտավ այդ հռոմական կայսերների և այդ հերոսականությամբ լի արվեստի մարմնավորումը նոր հերոսի մեջ, քաղաքական, պատմական այդ դաշտում, և նա իսկապես տարալուծվեց կյանքի հետ, նա մարտիկ էր, նա պայքարող էր, և նաև ձևավորվում է երևի առաջի տեսակներից մեկը այն արվեստագետի, որը ոգեշնչում գտնում է նաև քաղաքական ոլորտից։ Մինչ այդ իդեալներ, գեղագիտական չափանիշներ, կամ եկեղեցու կողմից տրված պատվերներ ավելի ուրիշ էր։ Այս դեպքում հեղափոխությունից հետո ձևավորվում է քաղաքացիական մի նոր տեսակ արվեստագետի մտավորականի, որը նաև և նախատիպերից մեկն է ավանգարդիստ արվեստագետների, պայքարող, մտածող, նոր աշխարհայացք ձևավորող և մարդ, որը փորձում է հերքել մի բան առաջարկելով նորը, սա նմուշ է ևս, չի կարող չլինել
կլասիկա եւ չի կարող այդ կլասիկան նույնպես չհամարվել մոդել եկող հետագայում եկող ամենանորագույն մի բանի ավանգարդ երևույթի ավանգարդը որ հերքում է ամեն հինը ստեղծում է նորը նույնպես կարող է նման լինել ի վերջո այդ օրինակին Լուի Դավիթի եւ երբ որ ես հաջորդ անգամ զրույցը կշարունակեմ Ռաֆայելիտների մասին, զուգահեռ ակադեմիստների մասին, այլ ավելի պարզ կլինի, թե Նիկոլա Պուսենը ինչու դարձավ գրող կլասիցիստական մտածողության եւ Լուի Դավիթը այլ ավելի կարողացավ մարմնավորել դա, որովհետեւ այս բոլոր զրույցների ընթացքում ես ներողիղեք կրկնում եմ մի գաղափար, որ ձևը անընդհատ փոխվում է, բայց էությունը նույնն է, Եվ զարմանալիորեն որոշ իրարամերժ ձևամտածողություններ ոգեղենության շնորհիվ արվեստի այն աննյութական մասի գտնում են իրենց կապը միմյանց միջև։